Եվ այսպես ուշադրություն հրատապտեղի կատվությունը ներկայացնում այս վարկյաների դրությամբ Ռուսաստանի Դաշնությունը տարածեց հաղորդագրություն, որում ասվում է հետևյալը, որ իրենք Լեռնային Ղարաբաղում տեղակայված խաղաղապահ զորախմբի մնալ չմնալու հարցը կքննարկեն Բաքվի հետ։ Արդեն իրենք իրենց քննարկումները անում են Բաքվի հետ և դա հայտարում են բացեի բաց։ Եթե այն ժամանակ իրենք քննարկումներն անում էին Բաքվի հետ և դրա մասին ոչ մեկ չէր իմանում, ինչպես որ իրենք արեցին 20 թվականի պատերազմը, քննարկեցին Բաքվի հետ, սկսեց Բաքուն պատերազմը, Ռուսաստանն էլ կողքից ձևացրեց, թե Հայաստանի դաշնակիցն է, Հայաստանին որոշ հարցերում համոզեց, խաբեց և Հայաստանին գցեց պարտության մեջ։ Նոյեմբեր 9-ի փաստաթուղթը ևս ռուսական և ադրբեջանական կողմից մշակված թակարդ էր, որի մեջ ընկավ Հայաստանի իշխանությունը, հերթական անգամ խաբվելով, և հիմա էլ իրենք ամբողջությամբ Ղարաբաղը դատարկում են հայերից, ու ռուսական խաղաղապահ զորախումբը ստեղության կլքի Արցախը, քանի որ այնտեղ հայ չի լինելու, քանի որ այնտեղ բարձրացվելու են ադրբեջանական դրոշներ, և ադրբեջանի դրոշի տակ հայը չի կարող ապրել։ Ադրբեջանական օրենքներով, ադրբեջանական կրոնի ներքո հայը չի կարող այնտեղ ապրել, ինչքան էլ որ իրենք ասում են, թե հայերը լքեցին Արցախ, հայերը լքեցին Արցախը, որովհետև մեկ օրվա մեջ հարյուրավոր մարդիկ սպանվեցին և դեռ կսպանվեին, եթե Արցախի իշխանությունները Ադրբեջանի առաջարկած գործողություններին չգնային, և այդ գործողությունները իհարկե որոշ առումով նաև Հայաստանի դեմ էր, Հայաստանի ինքնիշխանության դեմ էր, բայց կարևորն այն է, որ ադրբեջանական կողմից Հայաստանի վրա հարձակում գործել չստացվեց, Ադրբեջանը չստացավ այդ պայմանները, ինչը որ իրեն կարող էր թույլ տալ գործել Հայաստանի դեմ։ Հայաստանում գտնվում են եվրոպացի դիտորդներ, մեկ Հայաստանում գտնվում են Միացյալ Նահանգների ժամանած բարձրաստիճան պաշտոնյաներ, երկու, և Հայաստանում կա հստակ պայմանավորվածություն, որ Ֆրանսիան պետք է Սյունիքի մարզում ունենա դեսպանատուն։ Իր տարածքը Ֆրանսիան ունենալու է Սյունիքի մարզում։ Այս լուրը լսելուց հետո Ռուսաստանի իշխանությունը Հայաստանի հետ փորձում է քննարկել, որ Ֆրանսիան կունենա, մենք էլ ենք ուզում ունենալ։ Ռուսաստանը պետք է արմատախիլ լինի Հայաստանից ու տարածաշրջանից, և Ռուսաստանին չպետք է Սյունիքում տալ դեսպանություն ունենալու հնարավորություն, Ռուսաստանի զորքերը պետք է դուրս գան Հայաստանից, և եթե մեկը կա Հայաստանում, թե մտածում է ռուսները դուրս գան, թուրքերը մեզ հոշոտելու են, ռուսները Ղարաբաղում էին, թուրքերը մեզ հոշոտեցին, ռուսները Հայաստանում էին, ադրբեջանական կողմը քանի անգամ հարձակում գործեց Սյունիքի մարզի, Գեղարքունիքի մարզի, Տավուշի մարզի վրա, և հապկը չգործեց, ռուսները չգործեցին, այսինքն իրենք էստեղ էին, թուրքը արեց այն, ինչ որ պետք է անի, և մենք գիտենք հստակ մի բան, որ ռուսը օգտում է թուրքին Հայաստանի ներսից։ Ռուսական լրագրողները Երևանում տեղի ունեցած ընդդիմության, կեղծ ընդդիմության գործողությունները նկարահանում էին և տեղում ուղիղ եթեր էին ապահովում ադրբեջանցի լրագրողների համար, որպեսզի Ադրբեջանում Երևանում տեղի ունեցող ցույցերը ցույց տան ադրբեջանցի ոչխարները, տեսնեն ու Երևանում ինչ կատարվում է, դրա վրա հրճվեն, թե ինչպես է ոստիկանը ձերբակալում երիտասարդներին, ինչպես են նրանք շշեր նետում կառավարության շենքի վրա, այս ամեն ինչ ադրբեջանցներին դուր է գալիս։ Ռուսական դավաճանությունը ոչ մեկ չի մոռանա, սա գրված է պատմության մեջ, Ռուսաստանի Դաշնությունը ինքը իր ձեռքով իրեն ուղղակի տարածաշրջանից արմատախիլ արեց։ Երբ որ կավարտվի ռուս-ուկրաինական պատերազմը, Ռուսաստանում այլևս Պուտինը չի լինելու իշխանության։ Եվ այդպես ուշադրություն ադրբեջանական Գյանջա քաղաքից 2 կիլոմետր արևելք տեղի ունեցել երկրաշարժ, այս ամեն ինչը գրանցվել է 3 և այսօր 3-4 բալ է եղել երկրաշարժի ուժգնությունը, բայց ադրբեջանական հատուկ ծառայությունները տեղեկացրել են իրենց ժողովրդին, որ հնարավոր է այդ հատվածում ուժգին երկրաշարժներ սպասել առաջիկայում։ Բավականին վտանգավոր դիրք ունի Ադրբեջանի այս քաղաքը, որը մոտ է Միգեչաուրի ջրամբարին, և
ուժգին երկրաշարժի դեպքում տվյալ տարածքում հնարավոր է վնասվի այդ ջրամբարը և ամբողջությամբ միջև Բաքու այդ ջուրը ունի հնարավորություն սրբել և իր հետ կասպից ծովը լցնել ամբողջությամբ այդ ջրամբարից դուրս եկող գետի տարածքում կառուցված բնակավայրերը, քաղաքները, գյուղերը։ Աղետալի տեղեկատվությունները Բաքվից գալիս են, դեպք է տեղի ունեցել Ղարաբաղում, երկու հոգի ադրբեջանցի զինվորականներ պայթել են ականների վրա Լեռնային Ղարաբաղում, և Ադրբեջանը հենց այս ամենի հիման վրա էլ հայտարարել էր, որ ինքը սկսում է ռազմական գործողություններ Արցախի հայության դեմ, որովհետև ունի տեղեկատվություն, որ Արցախում մարտական պատրաստության են բերել զինվորականությանը և նաև տեղադրել են որոշ տարածքներում ականներ։ Մարտական պատրաստության բերող Արցախի իշխանությունը Արցախի ամբողջ բանակի զինտեխնիկան և ունեցվածքը չէր հանձնի Ադրբեջանին, և Ադրբեջանը ստացավ 2 միլիարդ դոլարանոց զրահատեխնիկաներ, Ադրբեջանը ունեցավ հնարավորություն գերի վերցնել ու ծիծաղել Արցախի նախագահների վրա և միլիարդատեր Ռուբեն Վարդանյանի վրա։ Ռուբեն Վարդանյանին շատերն են մեղադրում տարբեր վարկածներով, բայց փաստացի տվյալ հանձնավորությունը բարեգործ է, փաստացի Արցախի և Հայաստանի համար արել է ավելի շատ բան, քան Արցախի նախագահները, Արցախից դուրս եկած Հայաստանում նախագահ դարձածները, ովքեր այսօր էլ արցախցիներին չեն օգնում։ Մենք տեսանք, որ նույնիսկ Ծառուկյանը, ինչպես միշտ բարեգործ էր, հիմա էլ իր բարի գործն է անում և մարդկանց օգնում, այ հիմա լավ մարդ է, վատ մարդ է, փաստացինքը անում է լավ գործ, բայց Սերժ Սարգսյանը կամ իր հանրապետականները կամ մյուսները ոչ մի արցախցու չեն օգնել այս օրերին սնունդով կամ մնալու տեղի հարց լուծելով, ոչ մի բան չեն արել, հետո էլ ասում են, որ պետությունն է մեղավոր, պետությունը արցախցիներին չի սիրում։ Իրենք լինելով արցախցի, մի արցախցի ընտանիքի աջակցություն չցուցաբերեցին այս օրերին։ Չնայած նրան, որ կան տեղեկատվություններ, որ ընդդիմությունը աշխատում է Արցախից տեղահանված քաղաքացիների հետ, որպեսզի նրանց ներգրավի առաջիկայում իրենց